Տիկին Մկրտչյանը իր հոր գողացածից չի ամաչում, Սերժ Սարգսյանից չի ամաչում, Արշակից էլ չի ամաչում, հետը նկարվում է, ինչ ենք քննարկում մենք, ով ինչից կարա ամաչի։ Հարգելի գործընկերներ, խաղաղությունը պետք է ունենա երաշխավոր, պնդում են մեր ընդդիմադիրները, եւ ահա այդ երաշխավորի ռեյտինգային թեկնածուներից մեկը, Ռոբերտ Քոչարյանը, փոդքաստ է սկսել։ Այդ փոդքասթի ընթացքում մեր ընդդիմադիրները կարող են լսել տարիներով հնչեցրած իրենց հարցերի պատասխանները իրենց իսկ առաջնորդից։ Ինչ է զիջում Ադրբեջանը, քանի տարի է գոռում են ընդդիմադիրները։ Եվ ահա ձեր իսկ առաջնորդը պատասխանել է այս հարցին, ասելով, մեջբերում եմ, նույնիսկ Ադրբեջանի համար դժվար է ասել վերադարձի հարց չենք կարող քննարկել։ Նրանք փորձելու են դա կապել ադրբեջանցիների վերադարձի հետ։ Հարգելի դաշնակցականներ, եթե հանուն երաշխավորի եւ հակամարտության շարունակականության կարելի է այսպես լեգիտիմացնել վերադարձի հարցը, որը բարձրացնում է Ադրբեջանը, եւ հավասարեցնել այն Հայաստանի հնարավոր պահանջի հետ, ապա հանուն ինքնիշխանության ու խաղաղության հատկապես կարելի է այս երկու հարցերը փակել։ Հաջորդ հարցը, որը դուք մի քանի տարի շարունակ հնչեցնում եք, հետեւյալն է. ինչ խաղաղություն, եթե Ադրբեջանը դեռ օկուպացրած է պահում Հայաստանի սուվերեն տարածքը։ Կրկին ձեր առաջնորդը իր փոդքասթի ժամանակ պատասխանել է այս հարցին, ասում է, որ Կիպրոսում խաղաղություն է։ Պատերազմը բռնկվել է 74 թվականին, այն կանգնեցվել է, չկա խաղաղության պայմանագիր, բայց կան լրջագույն երաշխիքներ խաղաղություն հաստատելու համար։ Արդյունքում հողի վրա կա իրական խաղաղություն առանց խաղաղության պայմանագրի։ Դա աշխատում է մինչ այսօր, մարդիկ իրար հետ շփվում են։ Իսկ ինչ է եղել 1974 թվականին։ Խաղաղության երաշխավորներից մեկը Թուրքիան վկայակոչելով իր խաղաղության երաշխավոր լինելու կարգավիճակը ռազմական միջամտություն է իրականացրել կղզու վրա եւ այսօր Հայաստանի բարեկամ Կիպրոսի դիտանկյունից կղզու 1/3-ը օկուպացիայի ներքո է։ Այսինքն ըստ ձեր առաջնորդի, ձեր հարցի պատասխանը հետեւյալն է. Հայաստանի օկուպացված տարածքները կարող են մնալ օկուպացիայի ներքո, ավելին Հայաստանը կարելի է բաժանել մասերի, միջանցք տալ, միայն թե լինի երաշխավոր եւ դուք դա պատրաստ եք կոչել խաղաղություն։ Այդ վերջին հարցը, որը շատ հաճախ եք մեզ տալիս, հետեւյալն է. արդյոք պայմանագրի մեջ կա ռևանշիզմի մասին կետ։ Կրկին ձեր առաջնորդը ասաց, որ ռևանշիստները դուք եք եւ անհրաժեշտ է երաշխավոր ձեր եւ Ադրբեջանի միջև կանգնելու համար, որ իրար վրա չհարձակվեք։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանին անհրաժեշտ է, որ դուք հառաչեք Դադիվանքս, Արարատս, Կովսականս, Վարանդաս, անկախ նրանից ինքը գիտի Կովսականն ու Վարանդան որտեղ են, թե ոչ։ Նրան դա անհրաժեշտ է, որպեսզի դուք բոլորը ձեզ պահեք իսկական դաշնակցականների նման ու այդպիսով հիմնավորվի նաև Ադրբեջանի համար երաշխավորի ներկայությունը եւ կայանա այդ երաշխավորի քաղաքական ծրագիրը ձեր միջոցով։